միջև մարտի 17-ը հարակը պետք է անցկացնենք եւ այսօր ինչքան դա լավ որոշենք, այսինքն առանց կասկածների, նույնքան առանց կասկածների մեր ժողովուրդը կասի այո անկախությանը։ Հայրենիքը բացարձակ արժեք է եւ վերջ, անկախությունը բացարձակ արժեք է եւ վերջ։ Անձնուրաց նվիրումը հայրենիքին անհրաժեշտ է եւ վերջ, այլ տարբերակ չէր քննարկվում։ 1965 թվականին Հայոց Եղեռնին նվիրված Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի բացումը շատերի համար դարձավ ազգային գիտակցությունը բարձրացնելու և Հայաստանի անկախության մասին մտածելու առիթ։ Հենց 60-ականների վերջում Աշոտ Նավասարդյանի ապագա գաղափարակից ընկերները դարձան ազգային միացյալ կուսակցությունը ստեղծած ազատամիտ երիտասարդները։ Յուրաքանչյուր մարդ չէր կարող դառնալ այդ կուսակցության անդամ, որովհետև նախ պետք է իր փորձով, իր գործունեությամբ ապացուցեր, որ ինքը վստահելի է, որ ինքը իրոք այդ գաղափարները կրողն է եւ ուղակի չի ընդգրկվում, հա, հանուն հետաքրքրության։ 1968-ին նաեւ երթվյալ անդամ է դառնում այդ կուսակցության հայրս։ Դրանից հետո արդեն թրուցիկներ, հետաքրքիր ինչ-որ հանդիպումներ, ժողովների կազմակերպում եւ այլն, որի արդյունքում նրանք բացահայտվում են եւ ձերբակալվում են։ Իր անկախական գաղափարների համար Աշոտ Նավասարդյանը 3 անգամ դատապարտվել է։ Առաջին անգամ պատիժը կրել է 1970-ին, հետո 74-ին եւ 81-ին։ Վերջին բանտարկության տարիներին արդեն ամուսնացած էր եւ ուներ 2 դուստր, երրորդը ծնվեց ավելի ուշ։ Քանի որ հորս հետ շատ այսպես կապված էի, շատ ծանր հիվանդացել եմ եւ բնականաբար անընդհատ հարցեր տվել եմ։ Եվ հայրս այնտեղից գրում է մորս, այստեղ իր նամակներից մեկում, որ Անուշին մի ստիր, Անուշին ներկայացրու գոնե ճշմարտանման սուտ ներկայացրու, ինքը արդեն մեծ է եւ պետք չի իրեն սուտ հեքիաթներով այսպես մատուցել ամեն ինչ։ Այստեղ իր նամակներից մեկում ինքը գրում է. Բարև Անուշուկ Բալիկիս, իմ քաղցր Սիրունիկ Բալիկ, պաչիկ եմ անում քեզ։ Սիրունիկս, գիտես, ես շատ հեռվից եմ գրում, քո պապան գնացել է հեռավոր նավարկության, քո պապայի նավը գտնվում է շատ հեռու հեռավոր ու ցուրտ ծովում։ Քաղցր Անուշիկ, գիտես, ծովը ցրտից սառել է եւ պապայի նավը լողալ չի կարողանում, որ պապան գա տուն։ Իմ լավ Բալիկ, այս հեռավոր ծովում ցուրտը շատ երկար է տևում, երբ արևը հալեսնի սառույցներին, քո պապայի նավը իսկույն կսկսի լողալ եւ քո պապան տուն կգա։ Քաղաքական հայացքների համար հետապնդողներին ուղարկում էին ամենածանր պայմաններ ունեցող բանտեր, դրանցից մեկում էին հայտնվել Հայաստանի անկախականներից մի քանիսը։ Բերմ 36 բանտն այսօր վերածվել է թանգարանի, իսկ Անուշի համար մնացել է հորը գոնե տարին մեկ անգամ տեսնելու վայրը։ Առաջին 3 տարի, երբ բանտային ռեժիմ էր, միայն ապակուց հետևում էինք նստած եւ չէր թույլատրվում իրար հետ այսպես շփվել, միայն հսկիչի հսկողության տակ եւ միայն թույլատրվում էր ռուսերեն լեզվով խոսել, որ հսկիչը հասկանա, թե մենք ինչ ենք խոսում։ Բնականաբար 3-4 տարեկան մարդու համար, հա 4 տարեկան, թե հաշվի առնենք, որ հաջորդ տարի եմ գնացել տեսակցության, շատ դժվար էր եւ երկար այսպես համոզելուց հետո ինձ թույլ տվեցին անցնել հաջորդ կողմ եւ գրկել իրեն։ Աշոտ Նավասարդյանի բանտից վերադառնալուց որոշ ժամանակ անց սկսվեց Ղարաբաղյան շարժումը, որը ոչ միանշանակ ընդունեց անկախականների արդեն փորձառու սերունդը։ Անկախության համար մարտնչող տղաներից որևէ մեկը այդ շարժման սկզբում չկար ու հիմքում չկար։ Բոլորի մոտ նաև ինչ-որ առումով տարակուսանք էր, թե որտեղից է գալիս եւ ով է կազմակերպիչը եւ ինչ է նպատակը։ Հետագայում բնականաբար այդ ջարդերը, Սումգայիթյան եւ այլն, որ սկսվեցին, ուզած չուզած, այսինքն առանց արդեն խորանալու, ներգրավեց եւ շարժման մեջ եւ հատկապես արդեն երբ պատերազմը սկսվեց, այդ ժամանակ արդեն շատ ակտիվ ավելի գործունեություն սկսեցին ծավալել
եւ զենքի հայթայթում եւ խմբի ստեղծում, հա, ազատամարտիկների այն ժամանակ այդպես էր կոչվում, բայց ազատամարտիկ չէին, այսինքն տղաներ էին, ովքեր պատրաստ էին ամեն ինչով աջակցել հայրենիքի պաշտպանությանը։ Շուտով մոտենում է սեպտեմբերի 21-ը եւ լինելու է հարակվե եւ մեր ժողովուրդը պետք է ասի իր այոն կամ ոչը իր ազատությանը, իր երկրի անկախությանը։ 1990 թվականին հենց Աշոտ Նավասարդյանն է հիմնում Հայաստանի Հանրապետական կուսակցությունը։ 90-ից 95 թվականներին եղել է Գերագույն խորհրդի, իսկ 95-ից 97-ը ազգային ժողովի պատգամավոր։ 1997-ին Նավասարդյանը հանկարծամահ է եղել։ Անուշն այժմ Աշոտ Նավասարդյանի անվան դպրոցի տնօրենն է։ Դպրոցում 2012-ին բացվել է Նավասարդյանի թանգարանը, անձնական իրեր, հագուստ, դատական վճիռներ, նամակներ, որոնք այնքան թանկ են Նավասարդյանների ընտանիքի համար։ Տաթևիկ Ղազարյան, Տարոն Թիթիզյան, Civilnet։